ով խորհրդարանում ունի մեծամասնություն, նա էլ առաջադրելու է վարչապետի իր թեկնածուին 2018-ին վարչապետ դառնալու մասին պետության ղեկավարը խոսում է առանց փակագծերը բացելու, դեռ հսկայական ժամանակ կա։ Բազմաթիվ անգամ ասել եմ, եւ դա ես ասել եմ անկեղծորեն, առանց որևէ բան պահելու, ես երբեք չեմ մտածել, թե որն է լինելու իմ հաջորդ գործնեության ոլորտը։ Եվ նույնքերպ հիմա եմ շարունակում մտածել, դեռևս հսկայական ժամանակ կա, իսկ ինչ էական է դա, արդյոք էական է։ Տնտեսության մեջ նախագահը դրական տեղաշարժը տեսնում է։ Կարևոր միտումն է, ասում է Սերժ Սարգսյանը, անդրադառնալով առաջիկա տարիներին 3 միլիարդ դոլարի ներդրումներ գրավելու կառավարության խոստմանը։ Յուրաքանչյուր հաշվարկ հիմնվում է ենթադրվող պրոցեսների ու թվերի վրա։ Ես համաձայն եմ, որ իրատեսությունը միշտ մեզ պետք է ուղեկցի, բայց իմ ասածը ուրիշ է։ Իմ ասածը այն է, որ ես տեսնում եմ դրական տեղաշարժեր մեր տնտեսությունում։ Ես տեսնում եմ հնարավորություններ ներդրումների ավելացման և էական չափով ավելացման։ Ինձ համար սա շատ կարևոր է։ Ինձ համար նշանակություն ունի պրոցեսը, իսկ պրոցեսները դրական են ընթանում։ Նախորդ կառավարության լիարժեք չիրականացված խոստումների մասին ևս խոսվում է։ Նախագահը համաձայնում է, նվազագույն աշխատավարձը չի կրկնապատկվել, բայց աճել է 1.7 անգամ։ Խոստացված 6-7% տնտեսական աճի փոխարեն 3.5% ստանալուն ևս պատասխան կա։ 6-7% էր խոստացվել, 3.5%։ Ոչ, խոստացվել էր 5-7%, բայց եղել է 3%։ Դրամայել կառավարություններ են նաև փոխվել։ Իսկ որն է ավելի լավ, ասենք որ 2% է աճելու, աճինք 3% և բանանիք, կուրտներս ծեծեինք, ասենք տեսեք, մեկ կես անգամ ավել արեցինք։ Հաջորդը, իմ ելույթը Փառք Աստծո հնչել է ընտրություններից հետո և ոչ մինչ ընտրությունները, այսինքն ես նպատակադրում եմ անում, ես խնդիր եմ դնում գործադիր մարմնին, ձեր դիրքերից ելնելով, ես ինչպիսի խնդիր պետք է դնեմ, ես ցածր նշաձող պետք է դնեմ, թե պետք է դնեմ նշաձող, որին պետք է ձգտել, հասնել, տքնել, ես այդպես եմ հարմար գտել։ Պետության ղեկավարը հարցազրույցից առաջ մարտական դիրքերում է եղել, ասում է, Հայաստանի զինված ուժերում փայլուն սպաներ և զինվորներ կան, որոնք իրենց գրագիտության մակարդակով էապես տարբերվում են մի քանի տարի առաջվա սպաներից։ Մենք ասում ենք, որ մենք քիչ ենք թվականակով, մենք ասում ենք, որ եթե ուզում ենք, որպեսզի Լեռնային Ղարաբաղը և Հայաստանը լինեն անվտանգ, անհրաժեշտության պահին յուրաքանչյուր հայ անկախ սեռից պետք է դառնա բանակի զինվոր։ Եվ այդ պահը գալիս է, ազգը դառնում է բանակ։ Մեր զինված ուժերն ունեն բավարար սպառազինություն Ղարաբաղին կամ Հայաստանին սպառնացող վտանգը չեզոքացնելու համար։ Զինամթերքը պարբերաբար թարմացվում է, նախագահն ասում է, լուրջ սպառազինություն է ձեռք բերվել և մինչև ապրիլյան քարորյան և դրանից հետո։ Այլ խնդիր է, որ ցանկացած ռազմական գործողություն, լինի դա մեկ օրյա, մեկ տարվա, 5 տարվա, դա դաս է, որը պետք է սերտես ու հետևություններ անես, որովհետև հենց ռազմական գործողությունների ժամանակ է դրսևորվում, թե քո հակառակորդը ինչ է օգտագործում և ինչ ձևով է օգտագործում, և փորձես գտնել դրա հակաթույնը։ Քաղաքագիտական շրջանակներում նախագահի 80-ականներին զենք ունենալու մասին հայտարարությունը շահարկումների առիթ տվեց, դրանց երկրի ղեկավարը պատասխանում է. Նախ իրենց քաղաքագետ կոչողները պետք է շատ լավ հասկանան, թե խոսքը որ լսարանում է հնչում և ինչ նպատակով է հնչում, սա մեկ, և երկրորդ, այո, այն ժամանակ մենք չունեինք որոշ զինատեսակներ, որ Ադրբեջանը հասցրել էր ձեռք բերել, իսկ ինչ է, գաղտնիք է արդյոք, որ Ադրբեջանը մեզնից հարուստ է, որ Ադրբեջանը ավելի շատ միջոցներ է ծախսում զինատեսակների վրա և այլը, գաղտնիք չէ,
Եթե որևէ մեկը կարող է ասել, որ ինքը 2 տարում կամ 5 տարում Հայաստանը դարձնելու ավելի հարուստ պետություն, քան Ադրբեջանը, այդ մարդուն պետք է հեռու քշել քաղաքականությունից, որովհետև դա շարլատանություն է, դա սուտ է, դրա համար շատ տևական ժամանակ է պետք։ Ռուսաստանի Ադրբեջանին զենք վաճառելը հայ-ռուսական հարաբերությունների ամենացավալի կողմն է, վստահեցնում է Սերժ Սարգսյանը, ասում է, հարցը շատ բան է ստվերում, բայց մյուս կողմից էլ կան հանգամանքներ։ Եվ միգուցե այդ հանգամանքները մեզ համար ընդունելի չեն, բայց իրենց համար ընդունելի են։ Դեռևս որևէ լուրջ բան չի պատահել։ Եթե ինչ-որ մի ժամանակ լուրջ հետևանքներ ունեն, այն ժամանակ կարելի է մեղադրել։ Իսկ եթե լուրջ հետևանքներ չլինեն, մենք դա պետք է համարենք որպես ռուսական կողմի երկարաժամկետ քաղաքական գործունեություն տարածաշրջանում իրավիճակը կայունացնելու։ Ռուսաստանի հետ համագործակցությունը դադարեցնելու կամ վերանայելու վերաբերյալ դիտարկումները նախագահը վտանգավոր է համարում, դրանք ծայրահեղ բարդ իրավիճակ կարող են ստեղծել։ Իսկ երբ որ ասում եք վերանայենք, իսկ ում հետ եք ուզում, որպեսզի վերանայենք, բարելավենք, Թուրքիայի հետ, թե ՆԱՏՕ-ում բոլորը այսպես գրկապած կանգնած սպասում են, որ Հայաստանը հիմա գա այնտեղ, թե ուղղակի բոլորի հետ մենք այսպես թշնամանում ենք կամ բոլորին ասում ենք, դուք Ադրբեջանին օգնում եք, եւ մենք մենակ ելնում ենք ամբողջ աշխարհի դեմ։ Մինսկի խմբի անդամները շատ հստակ գիտեն, թե որ կողմն է լարվածության հեղինակը եւ որ կողմն է նախահարցակ լինում ու խախտում հրադադարը։ Սրանում Սերժ Սարգսյանը համոզված է, միջնորդները կամ միջազգային կառույցները հավասարության նշան չեն դնում Լեռնային Ղարաբաղի հակամարտության կողմերի միջև։ Առնվազն 3 անգամ շատ հստակ ցույց է դրվել, թե որ կողմն է խախտում հրադադարի ռեժիմը եւ ուրիշ ինչպես պետք է վարվի Մինսկի խմբը կամ միջազգային համրությունը։ Ամեն անգամ մատնացույց անելով Ադրբեջանը կնշանակի խրախուսել հայկական կողմին, սա է համանախագահների բացատրությունը։ Անկեղծորեն ասած, ես մի անգամ կիսապաշտոնական միջավայրում երկար զրույց եմ ունեցել համանախագահ երկրներից մեկի ներկայացուցիչի հետ եւ ասել եմ, ինչու դուք կոնկրետ մատնացույց չեք անում։ Ասես, գիտեք, կոնկրետ մատնացույց անելու պարագայում մենք կարող է դառնանք կողմ եւ բոլորը կարող են մտածել, որ մենք հայամետ քաղաքականություն ենք վարում, իսկ մեր խնդիրն է բանակցային պրոցեսը շարունակել։ ՀԱՊԿ-ը երբեք չի արել որևէ հայտարարություն, որը կարող է հակասել Հայաստանի շահերին։ Նախագահ Սարգսյանը շեշտում է, Նիկոլայ Բորդյուժան անձամբ մշտապես արձագանքել է հայ-ադրբեջանական սահմանում տեղի ունեցող իրադարձություններին, այն էլ շատ կոշտ։ Ակնհայտ է, որ ՀԱՊԿ-ը ավելի պասիվ դերակատարություն պետք է ունենա շփման գծի հետ կապված իրադարձությունները մեկնաբանելիս, որովհետև այնուհանդերձ իրենք ունեն նաև դիրքորոշում այսպիսի, որ այնտեղ Լեռնային Ղարաբաղի զինված ուժերն են, պաշտպանական բանակն է եւ ոչ թե հայկական բանակ։ Սարգսյան Ալիև հանդիպումը հնարավոր է կայանա աշնանը, ամփոփում է նախագահը, նախնական պայմանավորվածություն է ձեռք բերվել մի քանի շաբաթ առաջ համանախագահների այցի ընթացքում։ Նախագահը շեշտում է, հայկական կողմը առանձնապես սпасելիքներ չունի, բայց այդուհանդերձ դեմ չենք։ Աննա Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր